Ողջույն։ Իրավունք TV-ի եթերում այսօր խոսելու ենք հին ու նոր տոմարով Ամանորի եւ Սուրբ Ծննդի խորհրդի մասին։ Այսօրվա մեր հյուրն է Տեր Զարեհ Քահանա Աշուրյանը։ Օրնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի ձեզ։ Տեր Հայր, պիտի խնդրենք, որ խոսեք այսօր Սուրբ Ծննդի խորհրդից, որը որ բոլորին այս պահին շատ հետաքրքրում է։ Սիրով։ Մեզ քրիստոնյաներից համար այս տոնը շատ կարևոր տոն է, որովհետեւ սրանով տրվում է նոր կյանքի, նոր սկիզբի մեկնարկը, որովհետև մարդկային բնությունը մեղքի պատճառով ինքն իրենով այլևս փրկվել չէր կարող, և դրա համար կարիք եղավ, որպեսզի Աստծո որդին, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միածին որդին, որպես մարդ ծնվի և մեզ էլ փրկության առաջնորդի։ Ինչպես ժամանակին աստվածաբաններն են ասում, Աստված մարդ դարձավ, որպեսզի մարդ Աստված դառնա, և այդ Աստված դառնալու ճանապարհը միակ կարելի էր Աստծո մարդ դառնալով, որտեղ ի սկզբանե մարդս Աստունամանություն ունեցող էակ է, ստեղծված Աստունամանությամբ, առարջության թագուպսակ համարվողը։ Ուրեմն Սուրբ Ծննդյան խորհուրդը մեզ համար մի քանի դրվագներով անդրադառնանք ավետարանական հիմքերին, տեղիներին, որտեղ պատմում է, թե ինչպես տեղ ունեցավ Քրիստոսի ծնունդը։ Ուրեմն երբ որ մարդահամարի պատճառով Հովսեփը և Մարիամը, Աստվածածինը վերադարձան Բեթլեհեմ, իրենք տեղ ճգնան գիշերելու համար, որովհետև հրաման այնպիսին էր, որ բոլորը պետք է վերադառնան իրենց բնակավայրեր, և իրենք այսպես ուշացած էին ասել տեղի առումով, և տեղ չկար ոչ մի վիրատան, ինչպես ավետարանը ասում, և ստիպված Տեր Հիսուս Քրիստոսի երկրավոր ծնողները գիշերեցին, ապաստան գտան և գիշերեցին հովիվների համար նախատեսված քարայրում։ Այդպիսի քարայրներ Բեթլեհեմի շրջակայքում շատ կային և առհասարակ այն աշխարհում, մանավանդ հրեական միջավայրում, ովքեր անաստապահությամբ, այդպես խաշնարությամբ էին իրենց օրն ու ժամանակ անցկացնում, իրենց հիմնական եկամուտը ոչխար պահելն էր, ոչխարից ստացած ամեն ինչով։ Եվ այդպիսի վայրեր բնակավայրերին և մոտիկ է բնակավայրերից հեռու, ապաստան, որպեսզի հովիվները իրենց հոտերով ապաստանային քարայրերում անձրևից, եղանակային վատ պայմաններից, ինչու՞ չնայած վայրի կենդանիներից և ավազակներից պաշտպանվելու համար, այսպիսի վայրեր շատ կային, և այդպիսի մի վայրում էլ գիշերեցին Աստվածամայրը և իր նշանածը Հովսեփը։ Եվ այդ ժամանակ տեղ ունեցավ Աստվածամոր ծնունդը, որովհետև ինչպես ավետարանն է ասում, ժամանակը հասել էր և Մանուկ Քրիստոսը ծնվեց։ Ավետարանում ասում է, որ Մանուկ Քրիստոսը ծնվեց, խանձարով պատվեց և դրվեց մսուրի մեջ։ Խանձարը այն չոր խոտն է, որը կենդանիների այսպես տակը փարախներում լցնում են, որպեսզի կենդանին չորտեղ հանգստանա, և մսուրն էլ այն վայրն է, որտեղ այդ խոտն էին լցնում, որպեսզի կենդանին ուտեր այդտեղից։ Եվ Քրիստոս որպես աշխարհի փրկիչ, որպես աշխարհի արարիչ նաև աշխարհ եկավ այդքան համեստ ձևով, այդքան համեստ տեսքով, և դա մի պատճառ ունի իրենից, որովհետև եթե ինքը գար իր աստվածային, մարդկային, այդ մեր պատկերացրած իշխանության պես, հա, թե մենք ինչպես ենք պատկերացնում իշխանավոր մեկին հարստության մեջ, փառքի մեջ, գեղեցիկ զգեստներով, շքեղ տներում, պալատներում և ապարանքներում, բայց ինքը չեկավ այդ բոլոր ձևերով, այլ եկավ ամենախոնար ու ամենահամեստ ձևով, որպեսզի մարդիկ ոչ թե գնահատեն իր մեջ, սիրեն իր մեջ այն ամեն ինչ, ինչ որ մեզ համար հաճելի, աշխարհիկ մարդու համար հաճելի է, ոչ թե գնահատեն իր աշխարհիկ իշխանությունը, հարստությունը, այլ գնահատեն իր մեջ և սիրեն իր մեջ իր հոգևոր իշխանությունը և աշխարհիկից աղքատ, բայց հոգևոր հարստությունը, աղքատացած, բայց հոգևոր հարստությունը։ Եվ ասում է, որ ավետարանը առաջի երկրպագողները Մանուկ Քրիստոսին եղան հովիվները, ովքեր որ հերթապահում էին իրենց հոտերի մոտ և հրեշտակներից ստացան ավետիսը, Քրիստոսի ծննդյան, և հետո տեսնում ենք նաև մոգերի երկրպագությունը, ովքեր որ արևելքից եկան Սուրբ Գրքի, և մեր ավանդությունը պատմում է, որ մոգերը երեքն էին, չնայած որ շատ եկեղեցական հայրեր ասում են 12-ն են եղել, առաքյալների 12 թվի հետ այսպես անցկացնելու, բայց քանի որ 3 ընծաներ բերեցին, դրանից ենթադրություն, որ 3 մոգեր են եղել, և այդ մոգերի անունն էլ անգամ կա,
Մելքոն, Գասպար եւ Բաղդասար։ Հա մեր եւ ասում էր, որ ողեր իրենց հետ ընծաներ բերեցին Քրիստոսին, ոսկի, կնդրուկ եւ զմուրս։ Եվ այդ ընծաներն էլ խորհրդանշաբար իրենց նշանակություն ունեն, ոսկին իր թագավորության մասին էր խոսում, Քրիստոսի, այսինքն ծնված մանկան թագավորության մասին էր խոսում։ Կնդրուկը իր քահանայության, այսպես իշխանության մասին էր խոսում, աստվածային իշխանության մասին էր խոսում, եւ զմուրսը իր նահատակության մասին պետք է վկայեր։ Եվ հենց այդ ժամանակ էր, որ Ավետարանը պատմում է, ոգեր երբ որ գալիս են, իրենք հանդիպում են Հերոդես թագավորին, ով խորամանկությամբ ուզում էր ճշտեր Քրիստոսի ծնվելու վայրի մասին տեղեկությունը, որպեսզի սպաներ նրան, որովհետև ինքը այդպես համակված էր մոլագար ժամանակակիցների խոսքերի վկայություններով, ինքը մոլագար է եղել եւ անգամ իր զավակներից մի քանիսին սպանել է, որպեսզի նրանց գահին հավակնող չտեսնի իր իշխանության, այսպես հավակնող չտեսնի, եւ այդ մոլագարությամբ նաեւ համակված ուզում էր սպանել Քրիստոսին, ով հրեական միջավայրում ընկալվում էր որպես մի փրկիչ, ով պիտի գար իրենց ազատագրեր եւ ռոմեական լծից ազատելով իրենց Դավթի թագավորություն, երբեմնի փառքը Դավթի թագավորության վերականգներ։ Բայց մոգերը հրանք ստանալով այլ ճանապարհով են վերադառնում, հրեշտակից հրանք ստանալով այլ ճանապարհով են վերադառնում իրենց երկրներ, եւ Հերոդեսը կատաղած հրամայում է, որպեսզի Բեթխեհեմում եւ դրա շրջակայքում եղող միջև 3 տարեկան երեխաներին բոլորին սրախոխող անեն, եւ այդ երեխաները եղան առաջին հատակները քրիստոնեության մեջ, այդպես ենք ընդունում մենք, որտեղ իրենք հանուն Քրիստոսի նահատակվեցին։ Թերևս տոնի խորհրդի մասին աստվածաշնչից այսպես ինֆորմացիա, այսքանը կարող ենք տալ ձեզ, բայց տոնի խորհուրդը շատ ավելին է մեզ համար, որովհետև դրանով է պայմանավորված մարդկության փրկությունը։ Քանի որ մեր խոսքի մեջ էլ ասեցինք, աստվածաբաններն ասում էին, Աստված մարդ դարձավ, որպեսզի մարդուն Աստված դարձնի։ Դրախտում հենց այդպես էլ կար, մարդը Աստծո նման էր, մարդը անմահ էր, մարդը սուրբ էր, եւ այդ անմահությունը, սրբությունը կորցնելուց հետո մարդու գերագույն նպատակը դրախտից դուրս, կյանքի գերագույն նպատակը դարձավ այդ սրբության, անմահության վերականգնումը։ Որովհետեւ եթե մենք կյանքը Աստծո պատկերացնենք այս ամեն ինչ, ինչ որ մենք տեսնում ենք, շատ ակնթարթ է։ Յուրաքանչյուր ես, եթե մեր ապրած օրերին հետ հանգնենք, ակնթարթի պես եմ այդ օրերը անցնելու մեր աչքի առաջով։ Եվ մենք դրանից ավելին ենք ձգտում, մենք անմահության ենք ձգտում։ Անգամ ժողովրդական բանահյուսության մեջ շատ տեղիներ կան, այսպես հերոսներ, որոնք գնում են անմահական խնձոր, անմահական աղբյուր գտնելու, եւ անմահությունը հնարավոր չէ լինի վերականգնվել, եթե Քրիստոս չծնվեր։ Եթե մարդը իր երջանկությունը համարում այս աշխարհը, եկեք յուրաքանչյուր հարուստի կյանքը քննենք աշխարհի հայտնի հարուստներից։ Տեսնում ենք, որ իրենք մահվան պարագային աղքատանում են բոլորն էլ։ Իրանց ամբողջ ունեցվածքը իրանցը չի, ժամանակավոր է այս ամեն ինչը մեզ համար։ Քրիստոս եկավ, որպեսզի մենք վերականգնվենք տիրոջ կարգավիճակի մեջ, որտեղ Աստված մեզ որպես Տեր կարգեց իր առարջության մեջ, բայց մենք մեղքի պատճառով տնտեսներ դարձանք։ Եվ Քրիստոսով է, որ մենք տիրոջ իրավունքը պետք է վերականգնենք։ Գուցե դիտողներից շատ քչերը գիտեն, որ Սուրբ Ծննդին նախորդում է պահոց շրջան։ Կխնդրեմ, որպեսզի ներկայացնեք, թե պահքը երբ է սկսվում, երբ է ավարտվում, եւ ինչպես այդ դա համատեղել ամանորյա նախապատրաստությունների հետ։ Տարվա ուղիղ կեսը եկեղեցու հայրերի կողմից որպես պահոց օրեր են հաստատված, եւ մյուս կեսն էլ ուտիք օրեր։ Այսինքն եւ կա 3 հիսնակի պահքեր, որին թերևս մեր հայորդիներից ոչ բոլորն են տեղյակ, որ կա այդ հիսնակի 3 պահքերը, որոնք նախորդում են մեծ տոներին, եւ առաջինը հենց Սուրբ Ծննդյան հիսնակի պահքն է, որը Սուրբ Ծննդից 50 օր առաջ է սկսվում։ Սակայն ընթացքում այդ պահքը խստությամբ չպահվեց եւ 3 շաբաթապահքերով ընդմիջվեց։ Առաջին շաբաթապահքը հենց կոչվում է հիսնակի պահք, հիսնակի շաբաթապահք։ Երկրորդ շաբաթապահքը Սուրբ Հակոբ Մծմնահայրապետի շաբաթապահքն է։ Երրորդ շաբաթապահքը Սուրբ Ծննդից 1 շաբաթ առաջ սկսվող պահքն է,
որը իդեպ համընկնում է այդ ամանորյա այդ Երուսաղեմին, որը իրականում անթույլատրելի է քրիստոնյաներից համար։ Ուրախությունը քրիստոնյայի անբաժան մասն է։ Մենք տպավորություն թող այնպես չլինի, որ քրիստոնյաները պետք է մռայլ դեմքով լինեն, այսպես կիսանվաղած վիճակում, քուրց հակած եւ այլ, այլ ուրախությունը իրականում պետք է, ինչպես ժողովող գիրքն է ասում, ամեն ինչ իր ժամանակն ունի, եւ ուրախությունը եւ տխրությունը։ Եվ տխրությունը պետք է սահմանափակվի, որովհետեւ տխրության հաջորդել է ուրախությունը։ Ինչու՞, որովհետեւ տեսեք, մենք միջև Սուրբ Ծնունդը պահքով տխրությամբ մեր անձնական մեղքերի, մարդկության գործած մեղքերի համար տխրելով, սքալով անցնում ենք այդ պահքին, որպեսզի ուրախությանը մասնակից դառնանք։ Այնպես չի, որ մեր մոտ տխրությունը անսահմանափակ է եւ անսահման է, եւ մենք հավիր պետք է տխուր մնանք։ Սա այն բանի համար, որպեսզի մենք ներհայացողությամբ, մաքրությամբ, մեր անձնական մեղքերի համար, մեր սայթակումների սխալների համար սքալով հասնենք այդ ուրախությանը, Քրիստոսի սուբստանցիալ ուրախությանը։ Երկրորդ հիսնակի պահքը Սուրբ հարության տոնին հաջորդ նախորդող ընթացքն է, որը մեծ պահք անվանումն ունի նաև, եւ բոլորին է հայտնի մեծ պահքը։ Եվ երրորդ հիսնակի պահքն էլ Վարդավարի բացառակերպության տոնին նախորդող ընթացքն է, որը էլի երեք շաբաթա պահքերով է ընդմիջվում։ Ուրեմն մեզ համար շատ ցավալի է, որ արձանագրում ենք այնպիսի փաստեր, որոնք այսօր ժամանակակից աշխարհում շատ այդպես անթաքույց երևում են, այն է, որ ամեն ինչ աշխարհը կանացվում է, հոգեզերկման ճանապարհով են ամեն ինչ գնում այսօր։ Եվ տեսնում եք արևմուտքում այնտեղ Սանտա Կլաուսի կերպարը կա, մեր մոտ կաղանդ պապ կամ ձմեռ պապ, իրական կերպար է Սանտայի կերպարը, եւ այդ կերպարի հիմքում Սուրբ Նիկողայոսն է։ Եվ դեր քանի հասանք այդ այնտեղի Սանտա Կլաուսին, խոսենք նաև թե ինչու են կաթոլիկ աշխարհը ամսի 25-ին, դեկտեմբերի 25-ին նշում Սուրբ Ծնունդը, եւ մենք նշում ենք հունվարի 6-ին։ Մենք Սուրբ Ծնունդը տոնում ենք հունվարի 6-ին, եւ դրա այդ մեկտեղ նաև տոնում ենք աստվածահայտնություն, մենք ասում ենք Սուրբ Ծնունդ եւ աստվածահայտնության տոներ։ Ինչու այդպես, մարդիկ երբեմն չեն զանազանում այս երկու երևույթների իրաց, բայց դրանք զանազանվող երևույթներ են, որտեղ Սուրբ Ծնունդին ավետարանն ասում է, որ Քրիստոս 30 տարեկան դարձավ, եկավ Հորդանան, որպեսզի մկրտվի։ Այսինքն եկեղեցու հայրերը սկզբում են ընդունել այդպես առաքելական շրջանից սկսած, որ Քրիստոսի ծննդյան եւ մկրտության օրը նույն օրն է եղել։ Հիմա ամբողջ քրիստոնյա աշխարհը Սուրբ Ծնունդը այսպես միջև բաժանվելը տոնել էր Սուրբ Մկրտության աստվածահայտնության տոնի հետ, որ մենք ջրորդնեք ենք ասում նաև։ Սակայն քանի որ Բեթխեմը Հորդանանից որոշակի տարածության հեռավորությունն էր եւ ուխտավորները խնդիր ունեին միայն ժամանակ երկու սրբավայրեր այցելելու, եւ որոշվեց, որպեսզի Սուրբ Ծնունդը տեղափոխվի դեկտեմբեր 25, որովհետեւ նաեւ դեկտեմբերի 25-ին կար արևմուտքում այսպիսի մի արատավոր երևույթ, հեթանոսությունից մնաց արևի պաշտամունքի տոններ, Աստծո պաշտամունքի արևի, եւ որպեսզի իրական արևի ծագելը պաշտային, այսինքն Քրիստոսի ծնունդը իրական արևն էր, որ ծագեց մեր վրա, տեղափոխվեց հեթանոսական Աստծո պաշտամունքի տեղը, որպեսզի այն մոռացվի մարդկանց մեջ եւ մարդիկ իրական արևի ծնունդը տոնեն, իրական արևի ծագումը տոնեն, եւ ոչ թե ստեղծված արևի, որը անթույլատրել էր քրիստոնյա աշխարհը։ Բաժանման պատճառը սա էր, որ օրերի տարբերության պատճառը սա էր, իսկ Սուրբ Աստվածահայտնությունը տոնվում է ամբողջ քրիստոնյա աշխարհում եւ նույն օրը, ինչպես մենք առաքելական եկեղեցու հետեւորդներս, զավակներս, հետեւորդ արտահայտությունը ճիշտ չի ասել, չնայած ինչքան որ տարածված է։ Աստվածահայտնությունը կոչվում տոնը այն իմաստով, որովհետեւ այդ ժամանակ Սուրբ Երրորդությունը հայտնվեց երեք դեմքերով իր, եւ տեսնում ենք Քրիստոսին որպես Սուրբ Երրորդության երկրորդ դեմք, Հովհաննեսի ձեռամբ Հորդանան գետում մկրտվելիս Սուրբ Հոգուն ենք տեսնում աղավնակերպ, որ իջնում էր երկնքից, որը երրորդ դեմքն է Սուրբ Երրորդության, եւ առաջին դեմքը Սուրբ Երրորդության Հայր Աստծուն, ով վկայում է հասարակ որդին, որ ունի ամբողջ բարեհաճությունը,
Դրա համար այս տոնը կոչվում է նաև Աստվածահայտնություն ջրորդ մեկի տոնը։ Դրա համար էլ հենց այդ օրը օրնվում է նաև ջուրը։ Այո, այդ օրը մեր եկեղեցիներում խորհրդանշաբար խաչը իջեցվում է ջուրը ի նշան Հիսուս Քրիստոսի և պատրաստների ավարտին ջրորդ մեկի արարությունից հետո ջուրը բաժանում է օրտված ջուրը հավատացյալներին։ Եվ տոնի ծիսական մասը, առողակարգային մասը մեր մոտ եկեղեցում սկսում է ամսի 5-ի երեկոյին, այսինքն ճրականուցի պատարակով, այո, եւ ավետիսը հենց այդ ժամանակ է տրվում, որ Քրիստոս ծնվավ եւ հայտնեցավ մեզ բոլորիս մեծ ավետիս, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, այս պատասխանը լսելու ենք հավատացյալներից։ Հաջորդ օր ամսի 6-ին Սուրբ Ծննդյան պատարակն է տեղ ունենում, որի ավարտին ջրորդ մեկի կարգն է կատարվում, բայց դրան նախորդող 8 օրեր կան, որոնք էլի կոչվում են Սուրբ Ծննդյան տոնական օրեր։ Բոլոր մեծ տոները այդպիսի օրեր ունեն իրենց հաջորդող, տեսեք, հարության տոնից գրեթե մինչև հոգեգալուստ համարվում է հարության հինան շրջանը, 50 օրեր են տևում այդ օրերը տոնական, որ մենք ամբողջ այդ 50 օրերի ընթացքում միմյանց ողջունում ենք Քրիստոս հայրավ իմեռելով, նույնպես եւ այդ 8 օրերին պետք է մենք միմյանց ողջունենք Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Ամսի 13-ին արդեն 8-րդ օրը ծննդյան տոնական Քրիստոսի անվանակոչության օրն է, այդ օրը հրեական կարգի համաձայն Քրիստոս թրբատվում է, թրբատվում է եւ ստանում է Հիսուս անվանումը, որը նշանակում է օծյալ փրկիչ։ Դրա ցանկացած եկեղեցական տոնի համար ժողովուրդը որոշակի պատրաստություններ է տեսնում, իսկ զատիկին գիտենք, որ զատկական սեղանը առանձնահատուկ տեղ է զբաղեցնում մեր քրիստոնյաների կյանքում, եւ կան որոշակի ուտելիքներ, որոնք դրվում են եւ որոնք խորհրդանշական են։ Ինչ է նշանակում սեղանի դրվող ձուկը, չամիչով փլավը եւ այն ամենը, ինչ մենք հյուրասիրում ենք։ Քանի որ մենք ասացինք, որ նախ այս տոներին նախորդում է պահոց շրջանը եւ պահքից հետո միանգամից ծանր կերակուրը սխալ է, որտեղ ստամոքսի համար, մարդու մարսողության առողջության համար շատ վտանգավոր կարող են լինել դրանք, եւ դրա համար հնարավորինս մեր ժողովուրդը թեթև մարսող կերակուրներ է այդ օրը սեղանին դնում, տեսեք, զատկին բանջար են դնում սեղանին, ձվով տապակած հավկիթն է, որ իր խորհրդանիշն ունի նաեւ, իսկ նաեւ Սուրբ Ծննդին մենք ունենք այդ նույն բրնձով եւ չամիչով փլավը, որը օգտագործվում է հյուրասիրության համար զատկի սեղանին, եւ դա իր մեջ խորհուրդ ունի այն իմաստով, որ ժողովուրդը այդպես է հասկացել, որ չամիչը դա քրիստոնյաներն են, իսկ բրինձը դա հեթանոս աշխարհն է։ Չնայած որ իշքան էլ քրիստոնյաները կարող են քիչ լինել իրենց թվով, բայց իրենք ամբողջ այդ աշխարհի համը փոխում են։ Դա ինչպես սովորական բրնձով փոխած, այո, քաղցրացնում են։ Նաև կա տարեհացը, որ Սուրբ Ծննդի սեղանին դրվել է, 12 կտոր քաղցր գաթա է դա, բաժանած 12 ամիսների թվով, այսպես։ Ունենք Սուրբ Ծննդին տոնական սեղանին դրվող Պասուս տոլման, հա, որը մեր գրեթե բոլոր պահոց սեղաններից անպակաս է լինում, եւ իր մեջ մսի փոխարեն լինում են հացահատկերեն։ Պահկային ուտելիքներ։ Ձուկն էլ ինքը խորհրդանշ քրիստոնեական խորհրդանիշերից մեկն է, իխտյուս, որը հնարեն այդպես եւ բացվում է։ Եվ այսքանով սահմանափակում է մեր տոնական սեղանները համեստությամբ։ Եվ այդ ավելորդ շքեղությունները, որ ամանորյա այդ տոնական առիթների ժամանակ տեսնում ենք, ավելորդ ծանրաբեռնվածությունը եւ այլն, դրանք արեստացին այսպես բաներ են, որոնք որ իմ կարծիքով եւ շատերն էլ այդպես են կարծում, որ դա հերթական անգամ այդ սպառողական հասարակության հոգեբանության արտահայտման ձևերից մեկն է, որ մարդիկ այսպես ուզում են ամեն ինչ գնել, շահիմա որ մտնեք խանութներ, եւ ուղղակի պետք է մենք գիտակցենք, որ սա ոչ թե պետք է այսպես հերթական առիթը սարքենք ուտել, խմելու եւ կյանքը վայելելու, ինչպես իրանք են ասում, այդպես տոնող մարդիկ, այլ հերթական առիթն է, որպեսզի մենք ներհայացողության մեզ խմբագրենք սրբագրելով, մեր կյանքից հեռացնենք սխալները, այն արատավոր երևույթները, որոնք թույլ չեն տալիս մեզ մոտենալ աստվածային սրբությանը, որպեսզի կարողանանք նաև այդ մաքրված, այլևս սրբված այդ վատ երևույթներով մասնակից դառնանք այն մեծ ուրախությանը, տեզերական ուրախությանը, եւ եթե մենք չենք ուզում փրկողների մեջ լինեն, դա այլ խնդիր է։ Իսկ ամանորյա այդ թեմաներից, որ կուզենայինք
ձեզ հետ խոսել, Սանտա Կլաուսի հետ կապված էր, որ կարևոր էր, որտեղ մենք ունենք Սուրբ Նիկոլայոսը, ում կերպարից առանձնացված իր հոգևոր մասը եւ թողնուած միայն աշխարհիկ մասը։ Չէ, երեխաներն երբ որ արտենով է Սանտա Կլաուս կասեն, ձմեռքին ու նվերները բաժանում, բայց դրա նախապատմությունը կարող չիմանան։ Իրականում Սուրբ Նիկոլայոսը հարուստի զավակ եղել, ով իր ծնողների մահից հետո իր ամբողջ ունեցվածքը վաճառել եւ բաժանել է աղքատներին։ Եվ այդպես պարկերով, որ պատկերացնում են Սանտային կերպարը, ներկայացնում են, որ ծխնելուզով իջնում է եւ նվերները բաժանում, ինքը աննկատ մնալու համար արծաթ դրամները կամ պղինձ կամ ոսկի դրամները պարկերի մեջ լցրել է փոքրիկ քսակների մեջ, որ պարկի տեսք ունեն, եւ երթիկից նետել է տուն գիշերով, որպեսզի չտեսնեն, թե ով է բարեգործը։ Տերեր եւ Սուրբ Ծնունդին եւ Սուրբ Հարությանը հաջորդում են տնօրինակի արարողությունները, կխնդրեմ, որ դրա մասին էլ մի փոքր մանրամասն։ Շատ ճիշտ եք նկատում, տոնական օրերը, որ ասեցինք, 8 օր Սուրբ Ծննդյան տոնական օրերն են եւ 50 օր Սուրբ Հարության տոնական օրերը, այդ օրերին հոգեորականը իր ծխականներին այցելելով, իր ծխում գտնվող հավատացյալին այցելելով, տանում է ավետիսը, այդ ուրախալի ավետիսը, որ Քրիստոս ծնվավ եւ հայտնվեց, մյուսի պարագայում էլ Քրիստոս հարություն առավ մեռելներից։ Եվ տանը օրդության կարգ է կատարվում, օրդնվում է տան 3 պարագաներ՝ հաց, աղ եւ ջուր։ Դրանք իր մեջ ունեն ոչ միայն այդ կենսական կարևոր նշանակություն ունենալու հանգամանքը, այլ նաեւ հոգեոր իմաստ ունեն, որովհետեւ աղից պետք է սովորեն Քրիստոսն է մեզ սովորեցնում այդպես, որ ինչպես աղն է գերագրին հանդալի, այնպես էլ մարդ քրիստոնյան աշխարհին։ Հետո ասում է, թե աղան համանային չեն կանում, թափում ենք դուրս։ Այսինքն ամեն պետք բան է դառնում, այսինքն որ շատ քրիստոնյաներ կան, որ անհամ աղի են նման։ Իրանց գործերով իրանք չեն վկայարան քրիստոնյան, միայն խոսքով, շուրթերով։ Երկրորդը ջուրն է, որ օրտնվում է, ջուրը ֆիզիկական կյանքի սկիզբ կարելի է համարել այն իմաստով, որ Սուրբ Գրքում ծննդոց առաջի երկրորդ համարներում ասում է. «Խավար էր տիրում անունի վրա եւ Աստծո հոգին շրջում էր ջրի վրա»։ Դեռ առաջության սկզբում, այսպես կարելի ասել, ամենաառաջի ստեղծված նյութը ջուրն էր եւ կարելի է իմաստով ասել նախանյութ ջուրը։ Հա, թող սխալ չմեկնաբանվի Աստվածը, սմեն այդ կոնտեքստում։ Եվ նաեւ հոգեոր կյանքի սկիզբն է ջուրը մեզ համար, որովհետեւ մկրտությամբ մենք նորոգված նոր մարդ ենք ծնվում, հոգեոր կյանքը այդ տեղից է։ Եվ հացը, որ ինքը հավաքական, այսպես գոյեմ, յավուր է, բազմաթիվ ծորենի հատիկներից մեկ տեսքով մեզ ներկայանում, այնպես ինչպես եկեղեցին բազմաթիվ քրիստոնյաներից մեկ մարմին ենք դառնում եկեղեցու մեջ, եւ այդ իմաստով որ Քրիստոս հացը որպես իր մարմին տվեց աշակերտներին, հետո դա լրիվ բավարար է, որպեսզի մենք մեզ երջանիկ զգանք, եթե մենք Աստծո հետ ենք։ Գրիգորոս 13 տարի այդ 3 բաներն է կերել խորգիրապում բանդարկության մեջ։ Եվ դրա հետ մեկտեղ օրտում եմ իր ամբողջ կեցությունը, մեր տունը եւ մեր առօրյան։ Հունվար 13-ին նշվում է 5 տոմարով նոր տարին։ Այդ ի՞նչ տոմար է, որ 5 է եւ որն է նոր տոմարը, որով որ նշում ենք դեկտեմբերի 31-ին։ Հիմա շատ եկեղեցիներ կան, որ 5 տոմարն են ընդունում, օրինակ ուղափառ եկեղեցի, ուսուփափառ եկեղեցի, ընդունում հուլյան տոմարը 5 տոմար է, իսկ տոները այդ տոմարով է դասակարգում։ Բայց Հռոմի Գրիգոր Պապայի ժամանակ խնդիր առաջացավ զատկի տոնը հաշվելու հետ կապված, որտեղ հուլյան տոմարը որոշակի թերություններ ուներ ու տարիների ընթացքում ինքը ավել օրեր էր ժամանակի հաշվին վարկյանների եւ այսպես ավել օրեր են առաջացել եւ չեն կարողանում հաշվարկել զատկի ճիշտ օրը, իսկ զատկի օրը մենք հաշվում ենք գարնային գիշերը հավասարին հաջորդող լիալուսնին հաջորդող կիրակի օրը, այդպես ենք հաշվում, իսկ այն ժամանակ այդ օրը որոշելու համար խնդիր կար եւ նոր հանձնախումբ ստեղծվեց գիտնականների ժամանակի եւ նոր տոմարը, որը կոչվում է Գրիգորյան տոմար։ Այս 13-ին մենք ոչ թե 5 տոմարով նոր տարին պետք է տոնենք, այլ Քրիստոսի անվանակոչության օրը։ Շնորհակալություն Տեր Հայր բովանդակալի զրույցի համար եւ կխնդրենք, որպեսզի ձեր ամանորյա եւ Սուրբ Ծննդյան շնորհավորանքները ուղղեք մեր ժողովրդին։ Իհարկե։ Աստված օրհնի բոլորին։ Կարևորը մենք գիտակցենք, որ ամեն ինչի նորը հնարավորություն է նորոգվելու համար, նորից կյանքը վերսկսելու համար, սխալները սրբագրելու համար, եւ նոր տարին թող մեզ համար հենց այդ իմաստով եւ այդ գործառույթով լինի, այսինքն մեզ մեր կյանքը նորոգելու իմաստը տա, եւ Սուրբ Ծննդով այդ նորոգումը հաստատվի։ Թող Աստված օրհնի ձեզ բոլորիդ, շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծննդ։
Շնորհակալություն, որ հետևում էիք մեր եթերին, ուրախ և լավ նոր տարի բոլորիդ, հաջողություն։Սիրում ենք այս գարեջուրը։